Давай, Тарас. Opa, s-a tăzut, că? Care la mea? Tarumin? Ce e un tarumin? Care? Ai să amene verci, mă tine din care e tarumin. Tarumin, ce vreau să zic, arăt ce amare așa tip. Hei, ce gânați? Zerovel din mamuri. Mi vreau să zic, nailov, zgalov. Ești așați. Arat, dar nu arat. Davai, davai. Prni. Prni, davai. Abri. Lokik nere? Anon tegat mikani, şarjvi. Լոգիկները Տարճյան։ Դավայ, օփ ապրի։ Դավայ ձեր։ Դասերդ մոտ բայ, մի բաս ձերը։ Ուղիղ ձախերը քի։ Ի, ուշացնում է։ Ուղիղ ձախերը տարուն, ուղիղ։ Արա ուղիղ ձախերը աշխատի։ Ուղիղ, ուղիղ քի արված։ Пай, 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 пай! Давай, Тара! Шаржи, шаржи, мы тебя не кажем. Фра, фра. Марш! Аж как это шаржи? Давай, дерни на стеха! Սերն է տեղը տա։ Աբրի, աբրի։ Սերն է հավաքած պայ, տարուն հավաքած, մոտ պայ։ Մոտ, ապ։ Հատ, հատ, աշատի, իրոր աշատի, հատ, հատ, տապ սպես։ Մի սպասի երկար։ Առաջի համար աշատի, տարուն, դու աշատի։ Լո, լո, տար, տար, ոտերը։ Ապ, աբրի, ապ։ Պայ, պայ, Tar lokik nere? Gina, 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 gina. Tu gina. Mis pasiran, tu gina. Tar tu gina mis pasi. Mi kani mi te şarjvi. Abri. Davai miate, lare dernir tega taro. Abri. Դարձա։ Ատոմալ որոշիչ քաշի քանի։ Պտտո ավելի քանի քանի մուլս ինչ մաս։ Նայ։ Կոմեն։ Բաղացի նոր։ Այո։ Բաս հատ ձեռնե տեղը դրա։ Բաշի ժամանակ մի անգամ ոչ էի ոչ մի մտածի։ Մի անգամ արքան ինչի բրատոկը դենք վազողը։ Վազողին հեշտ է բրատոկան։ Վազեց ինչի ու բրնի դու որոշի եթի մի անգամ ծարանի սպասի բաշի ժամանակ։ Հաստատ քոննա։ Ու լավ ինչքան կարաս մենք ենք տնկել մենք եբրնի որ կտնենք։ Հաստատ կարաս ոտի դրա չես կարա հետ ընդի մի անգամ պատպատ։ Միտեդ մի կան։ Մեշոքպես մի կան։ Կանի դիտի ցելա բրնակը ծկումա։ Ձգում ես ինձ մի վրա դրան փակ եղի։ Ձգում ես աշխատում մի քիչ կորպուս հետարա նոր խփի։ Կորպուսը դու դիչ հետարա նոր խփի։ Ու լույն աշխատ դեղը։ Ներվոտ եթե չաշխատես դժվար, մենակ մի բանով դժվար, մենակ ոտնա դժվար, մենակ ձեռնա դժվար։ Երկուսից մի հատ աշխատես, եղա։ Բարձա։ Հելի։ Շա, այ դու խոփ տարը։ Ու ոչ ժամանակ խոսի շուշ քաշի մի քանի անգամ քաշում ձեռնա դու հերվան մեզ թող թո հանգստանա մի վերև քաշի։ Բարձա գնա։ Առաջի համար աշխատես։ Hop hop hop. Hadi çıvıran şaka. Nein. İşte abi hadi. Gelin ne başladı. Abri mahpere. Etkil aşağı. Vota jogeles vota vota vota. Alo. Et vota bir aşağı yanın ta. Davay davay davay. Huyne. Ձեր հետո, ձեր հետո։ Ի՞նչ կան արդեն։ Հիմա դու աշխատի, մի մտածի։ Դավայ, դավայ գնա, արա գնա։
Սարը սա շխտում է, Սարը չի անում, գնա։ Մեջ է տաշտում։ Այս դուք մեջից բզի։ Դիտքը դսում ես։ Դիտքը դու է տով։ Չի կարում։ Դավ, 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 Հավար! Այն լավ! Վար! Լոքի! Ես հավակված! Հավակված ձերքեր է! Վար! Բրասոքները տար, չմորանա! Ապրես! Չտա! Կայնի, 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 ապրի բայս! Մանարի, մանարի! Վար! Դավայ, վրա, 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 վրա! Դու աշխատի տարուն առաջինը! Հոպ դա! Տարդ միջև էր չիչի բանչկա։ Տարդ միջև էր չիչի բրասոքին, կիսատ ես իշնում, չես կարում։ Մինչև էր չիչնես սրանցը։ Արա իչի արա միջև էր։ Կիսատ ես իշնում արա։ Բայ, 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 լավ, մերև ներք է տարան աշխատիշնում։ Լոքիկը, լոքիկը տա։ Նոյել է նորմալ աշխատիշնում։ Բրնի, բրնի, չի բրնի։ Արա ինչի բրնի ինձ ես անում։ Արոն շարժմի միտեր մի կայնի։ Դու աշխատի առաջին է, նորմալ աշխատի, արվածներ դուժեցի։ Դավայ, դավայ։ Մայակ երիներ, դավայ։ Բրնի, վերքենից բրնի։ Եկա բրնի բազրան։ Արա կալիսա բրասոք մտի։ Դար բրասոք, նայ։ Ապքված։ Դավայ, ապայ։ Արա տարջան, ներքևից, լավ իչի ներքև։ Ուրեմ ներքևից։ Արա։ Սո։ Հակա, հակի մետ ուժերը դրիվ։ Արա հակվի աշխատի։ Այ, այ։ Ապրի։ Չուրը։ Ապե մեր ջուրտը։ Ես տակիս ծուրը։ Ոնց ապրի։ Սրան որեց ապրի մազերը։ Այս մարնվել ասրեց։ Սարին որով զրովեց ապրիշ մեկնը։ Ե հանի ապրի։ Գինամույ դես է։ Ես հանի կարտանար ապրի։ Չեն պրծե։ Չէ, իշ գիտես որ կրել ես ասրեց։ Ուդա։ Ակիմ։ Բաց ամեն էս է հանեք էլի։ Չէ, կայնի, կայնի։ Մի արա։ Մի արա։ Ապրի աղբերը։ Մարսիկները մոտենան ծավ։ Չէ, կել տարը։ Երկու ձեր աշխով։ Հավտեց սեմանդեր մարսիկները։ Ես այն ծավակները մետքը մոտենանից։ Ապերը վեկալ են է վեկալ։